Rachel Murazian ամուսնությունից հետո եւ հատկապես դստեր ծնունդից հետո ավելի ակտիվ է Instagram-յան էջում։ Ավելի վաղ հաղորդավարի հրապարակումները աշխատանքին վերաբերող էին, իսկ այժմ թեթև զվարճալի հոլովակներ կարելի է տեսնել նրա սոցիալական էջերում։ Ծիծաղելի պատմությունները հիմնականում կապված են հաղորդավարի կնոջ հետ։ Անաշեն իր Instagram-յան էջում մի այդպիսի պատմություն է պատմել այսօր. Պարսկահայ զոնքանչ նդեմ հայաստանցի փեսայի։ Անաշեի մայրն ասում է. Գնամ երեխին, գլուխ քաշեմ, իսկ հրաչը զարմանում. Անաշ, ինչի է ուզում միայի գլուխը քաշի։ Գրառմանը կից Անաշեն ծիծաղող էմոջիներ է դրել։ Ձեզ ենք առաջարկում դիտել նաև զույգի վերջին հրապարակումներից մի քանիսը։ Երբ որ նույնիսկ Ամերիկայում դու մի քիչ սովետ ես ու կարոտում ես